Շնորհակալություն հարգելի պարոն փոխոսնակ, հարգելի խորհրդարան։ Մեր երկրի աստիճանաբար անցում է կատարում դեպի ամբողջական խորհրդարանական համակարգ, որի արդյունքում ավելի է հստակեցում իշխանության տարանջատումը, ավելանալու է խորհրդարանական վերահսկողությունը և քաղաքական բազմակարգությունը։ Այս համակարգը հնարավորություն է տալիս խորացնել ժողովրդավարական արժեքները և մարդու իրավունքների պաշտպանությունը։ Այն ոչ թե վարչապետական, ոչ թե սուպերվարչապետական, այլ բարձրապես խորհրդարանական համակարգ է, որտեղ խորհրդարանը ունի վերահսկողական գործիք գործադիրի նկատմամբ։ Հարգելի գործընկերներ, չնայած որոշ գործիչների փորձի մեր երկրում փոխանցել նախընտրական տրամադրություններ, հարկ եմ համարում նշել, որ համապետական ընտրությունները Հայաստանում տեղի են ունեցել անցյալ տարի ապրիլին, որի արդյունքում ձևավորվել են թե իշխանությունը և թե ընդդիմությունը։ Հետևաբար, նախընտրական օրակարգ ստեղծելու փորձերը կեղծ են ու անհիմն, քանի որ Հայաստանի քաղաքացիները մինչև 22 թվականը ձևավորել են իշխանություն։ Հարգելի գործընկերներ, քաղաքական օրակարգի կարևորագույն հարցերից մեկը անվտանգության մարտահրավերներն են, որի մասին ելույթ ունեցավ նախագահ Սարգսյանը Մյունխենյան համաժողովում։ Իր Մյունխենյան թեզիսներում նախագահ Սարգսյանը նշեց. առաջին, Հայաստանը աշխարհ քաղաքական շահերի ոչ թե հակադրման, այլ համադրման կողմնակից է, որի արդյունքում Հայաստանը անդամակցեց թե Եվրասիական միությանը և թե նախորդ տարի նոյեմբերին ստորագրվեց համաձայնագիր Եվրամիության հետ։ Երկրորդ, Թուրքիան և Ադրբեջանը հանդիսանում են մեր տարածաշրջանի հիմնական սպառնալիքները։ Երրորդ, Ադրբեջանի ղեկավարի անպատասխանատու հայտարարությունները ավելի վտանգավոր են դառնում միջազգային հարության լռության ֆոնին։ Այլ կերպ ասած, քաղաքակիրթ աշխարհի անտարբերությունը հղի է լուրջ հետևանքներով։ Չորրորդ, հայ-թուրքական հարաբերություններում ցանկացած նախապայման հայկական կողմերի համար անընդունելի է։ Եվ հինգերորդ, Հելսինկիա սկզբունքները հավասարազոր են, և որևէ սկզբունք չի կարող ավելի լինել, քան ինքնորոշման իրավունքի իրացման սկզբունքը։ Այսպիսով, Մյունխենյան թեզիսները վերահաստատեցին, որ Հայաստանը շարունակելու է իր ավանդը ներդնել տարածաշրջանային կայունության և խաղաղության գործում, և միևնույն ժամանակ մեր երկիրը շարունակելու է մեծ ուշադրություն դարձնել անվտանգության համակարգի ամրապատմանը, ապահովելով մեր քաղաքացիների համար անվտանգություն և առաջընթաց։